Pari Erego, Sirelia Ernagitsner, Ankam Ievas, Kamianang Tezi, Beratar Saisa Dakrov, Vorum Nabadakne, Oktagar Lalaya Stani, Beratarnal, Gabastadel, Iev, Masnaktil, Hayastani, Yankin Irpolor Ieresnerov, Telav Uvad Ieresnerun Mech, Iev, Naink, Temeg, Inch Parepohut Jungernak Matsnel, Iev, Incevo, Meg Mezi, Gazarkatsnek, Meg Mezi, Kapohenk, Gazadink, Ais, Odar a Peru Mădazela Gerben, Iev Gsterdeng Iskagan, Hairenikma, vor Abakauni, vorun Gavadank, Iev vorun Hedevankov, Meng Bidi Hachorink. Ai sorva im Zrakira Sergu Masov Bidi la, Aracin Masa Bidi la Harta Zruisma, Mona Magarciani Het, vorun Zanotața Mod Miami Sarach, Եվ իսկապես նվիրված անցմն է եւ ուրեմն պիտի ներկայացնե իր աշխատանքները թե այստեղ եւ մանավանդ Հայաստանի մեջ եւ ինչպես ինքը երիտասարդ անցմը այնպիսի գործեր գնե որ մենք իսկապես կնանք օգտվել եւ օրինակ առնել իսկ երկրորդ մասը՝ բիդելա Հայաստանի ուրեմն վարչա Նոր կառավարության մասին եւ Հայաստանի իրավիճակի մասին, որ մեզի պետք է պատճառ դարձնե, որ ավելի ակտիվ մասնակցություն բերենք Հայաստանի կյանքին, փոխանակ մեր հերուեն միայն դիտելու։ Ուրեմն այս երկու ծրագիրները պիտի ելան, ուրեմն նախ անցնենք ուրեմն հարցազրույցին, Մոնա Մագրչյան, բարի եկար, Մոնա։ Շատ ուրախ եմ, որ այսօր իմ ծրագրից վրա ես, եւ ուրեմն Մոնատուն գարձևով մեկ հատ գրնաց բացատրել ձեր մի քանի կազմակերպություններ ունիք, նախ սկսենք People for People, որ մարդիկ մարդկանց հիմնադրամն է, ուրեմն նախ դուք ձեր մասին գարձևով ներկայացեք, թե դուք ով եք, ինչ կնեք եւ ինչ նպատակ ունիք ծովում։ Սկսեմ People for People Foundation-ից, հիմնադիրն եմ People for People Foundation-ի, հայերեն թարգմանումով լինում է Մարդիկ մարդկանց համար հիմնադրամը։ Սկսել եմ մոտավորապես 2.5 տարի առաջ, միտքը ծագեց նրանից, երբ ես առաջին անգամ 9 տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրելուց հետո այցելեցի Հայաստան եւ այցելեցի մի քանի հայկական մանկատներ։ Այո։ Եվ այդտեղից որոշեցի, որ պետք է օգնեմ մանկատներին, չնայած ցանկությունը միշտ փոքր ժամանակվանից է եղել։ Ցանկություն կա, որ մանկատներ չլինեն, բոլոր երեխաները ծնողներ ունենան, բայց դժբախտաբար դա ամենտեղ կա։ Եվ նպատակն այն էր, որպեսզի օգնել թե նյութական, թե հոգեպես տարբեր միջոցներով օգնել մեր Հայաստանի մանկատների մանուկներին։ Բայց հաճախ այցելելուց հետո Հայաստան այդ նպատակները մի քիչ տարբեր ոլորտներում սկսեցին աշխատել, քանի որ սկսեցին նաև օգնել հիվանդանոցներ, ընտանիքներ, կարիքավոր ընտանիքներ, տարբեր կազմակերպություններ, դպրոցներ։ Հենց ամենասկզբից սկսեցի Վանաձորի մանկատնից, բայց այժմ արդեն ահագին տարբեր կազմակերպություններ կան, որ օգնում ենք, Նուբարաշենի համար 11 մտավոր թեր զարգացած երեխաների դպրոցը, Գյումրիում Անի և Մեղվիկ կազմակերպությունները, Մեղվիկում կան երեխաներ, ովքեր շատ ծանր ապրոստ ունեցող ընտանիքներից են գալիս, այնտեղ ուղղակի ժամանակ են անցկացնում, ասեղնագործություն են սովորում, նկարչություն, արվեստ, արհեստ։ Իսկ Անի կազմակերպությունում մեծամասնությունը երեխաների հաշմանդամ են, եւ թե նյութական, թե հոգեպես, թե բժշկական, ամեն ինչի կարիք ունեն, եւ ընտանիքներն էլ ի վիճակի չեն իրենց երեխաներին այն ստիպված բերում են այդ կազմակերպությունը։ Վերջերս, այսինքն այս տարվանից սկսված, սկսել եմ Քաշաթաղի շրջանի մի քանի գյուղեր օգնել, բոլորը երևի ավելի լավ կիմանան, եթե ասեմ Լաչին, չնայած սկզբից էլ հենց Քաշաթաղ է կոչվել, Կովսական գյուղում շատ փոքրիկ բուժկետ կա, որ լավ վիճակում չի, նաև Խարվաճաղում գյուղեր կան, շատ վատ վիճակում են, փորձում ենք ընտանիքներին օգնել, հիվանդանոցներին,
չգիտեմ որը ավելի մանրամասը բացատրեմ, քանի որ օգնության կարիքը շատ է, մենք էլ փորձում ենք ինչքան հնարավոր է հնարավորինս չափով օգտակար լինել։ Այո, ուրեմն People for People Foundation-ը ոչ չափեր գազմագերություն է։ Իհարկե, ոչ չափեր non-profit 501c այստեղ է, այստեղ է։ Ուրեմն դուք կարողանում եք այստեղից նյութական օժանդակություն հավաքել։ Այո։ Եվ հստակ ծրագիրներով դարբեր շրջաններում մեջ Հայաստանի մանգադների հետ կապված եւ ոչ միայն եւ նույն ձեւի աշխատանքներ, մարդասիրական աշխատանքներ։ Այո, բայց ասեմ, որ որոնք են այդ դժվարությունները, որ ունենակ կոր այս բոլորի մեջ։ Դժվարությունները հոգեկան բավարարությունը ադամենը միասին։ Լավ, տարբեր հարցեր եմ, սկզբից դժվարությունից խոսամ, հետո հոգեկան բավարարությունից։ Դժվարությունն այն է, ֆինանսական, ինչպես բոլորս շատ լավ գիտենք, ամեն ինչը գներեք, ամեն ինչը ֆինանսի հետ է կապված, ինչքան շատ ֆինանսական օգնություն ունենանք, ավելի շատ օգնություններ կարող ենք տրամադրել, մատակարել։ Ես տարբեր ձեռնարկներ եմ անում Լոս Անջելեսում, ցուցահանդեսներ, վերջերս ֆիլմի ցուցադրումներ Արարատից Եվրոպա, որը նորից ես եկ կազմակերպել People for People Foundation-ի միջոցով, Գլենդելի հանրային գրադարանում, այո։ Միջոցառումները սովորաբար անվճար եմ կազմակերպում, որպեսզի մարդիկ կան համծանոթանան մեր մշակույթի հետ, նաև նվիրատվություններ անել։ Եվ դժվար է, քանի որ գումար շատ չի հավաքվում եւ ստիպված ենք լինում մենք մեր ընկերներով այդ գումարները հավաքել, ծանոթներով, բարեկամներով, չնայած ամսական նվիրատվություններ լինում են, քանի որ website եմ ստեղծել, People for People Foundation-ի website-ը, կոչվում է, ցանկացողները կարող են ստուգել website-ը եւ ավելի մոտիկից ծանոթանալ p, տաղն է անգլերեն, p համար 4 p foundation.org p4pfoundation.org ցանկացողները կարող են այցելել։ Ամենամեծ դժվարությունը դա է, գումար հավաքելը, բայց ընդ որում օգնություն ստանում եմ, շատ մարդիկ կան, թե հագուստով են օգնում, թե դեղորայքով, թե ուտելիքներով, ուտելիքը պահած է ժամկետի մեջ, ուտելիքներ պահածոյի նման։ Ես 2 ամիսը 1 Հայաստան օգնություն եմ ուղարկում եւ 2-3 ամիսը 1 ինքս այցելում եմ, որպեսզի ինձ ձեռքով տանեմ, բաժանեմ։ Դժվարությունն այն է, որ ես ինքնուրույն պետք է մեկնեմ, շատ մարդիկ այդ հնարավորություն չունեն, թե ժամանակի աղմով, թե ֆինանսական չեն կարողանում իմ տեղը գնալ, փաստորեն միշտ ես պետք է գնամ եւ բաժանեմ։ Այնտեղ հնարավոր է այդ ամեն ինչը անել առանց ինձ, բայց ես ավելի գերադասում եմ ինքս անել, որպեսզի հետո ոչ մեկին չմեղադրեմ, եթե ինչ որ մի բան ճիշտ չարվի։ Դժվարությունը դրանում է, իսկ բավարարությունը, հոգեոր բավարարությունը նաեւ, երբ որ երեխաների դեմքին ժոպիտ ես տեսնում, երբ որ տեսնում ես քո ազգը ծաղկում է, ճիշտ է, իմ գործով չի ծաղկում, բայց ես համոզված եմ, որ իմ գործը շատերին ոգեշնչել է, ոգեշնչել է, որպիսի նման գործեր անել, կամ տեղյակ ընդհանրապես չեն եղել, անգամ իմ ընկերները տեղյակ չեն եղել այնտեղ ինչ իրավիճակ է, ինչ է կատարում, եւ այս աշխատանքի միջոցով անգամ սկսել են իմ հետ ակտիվորեն աշխատել, օգտակար լինել, հետաքրքրվել, դա արդեն մեծ հոգեվոր սնուցում է, որը որ ես ստանում եմ, բայց իհարկե անծայրածիր է դա, ինչքան անենք, այնքան ավելի շատ այսինքն հիմա որ տուն աշխատանքը սկսած է արդեն 2 տարի, ինչ ձևով, որ չափով մեծանում է եւ ինչ աբականեր կգնաս տեսնել, եւ մենք ինչպես կգնանք օգտակարը լալ մեր ուստադես դիդոները, օրինակ ինտերնետի ձեր ուեբսայթը գերտան եւ այդ ձևով նվիրատություններ կգնեն։ Նախասեմ 2 տարվա մեջ շատ մեծ առաջադիմություններ չկան, այսինքն իմ սպասելիքների չափ չկան, բայց կա առաջընթաց, կա այն առումով, որ սկսեցի 1 մանկատնով եւ այսօր արդեն թվացիկ, քանի տարբեր կազմակերպություններ կան եւ արդեն նաեւ անցել են գյուղերին օգնելուն։ Առաջընթաց կա, առաջ խաղացում կա, շատ գոհ եմ եւ հույսեր ունեմ, որ ավելի մեծ ծրագրեր կարող ենք մշակել։ Նպատակներիցս մեկն այն է, որպեսզի կարողանամ նաեւ ոչ միայն մանկատան, այլ դպրոցների երեխաների վրա
որոշ չափով ազդեցություն ունենալ իմ աշխատանքով, մեր աշխատանքով, որպեսզի նրանց վրա այնքան ազդեցություն թողնենք, որպեսզի նրանք էլ մեծանան, փորձեն նույն աշխատանքները անեն մյուս մանուկ սերունդների վրա։ Նաև ցանկություն ունեմ կրթական ներշնչում, հայրենասիրական, հայրենանպաստ, հայրենանվեր ազդեցություն թողել մարդկանց վրա, որպեսզի նրանք էլ ցանկություն ունենան այսպիսի աշխատանքներ անել։ Եվ շատ կուզենայի մանկատներ որ չլինեին, բայց չեմ կարող, այդ մի բանը չեմ կարող անել։ Այսինքն տարբերությունը քո և ուրիշների միջև այն է, որ դու ունես այդ կաչությունը, այդ հայրենասիրությունը, այդ դեսիլքը և այդ գնետվիսկը, այսինքն մարդիկ կան, որ պիտի ձեռքեն բռնես, որ կալեն, իսկ դու այդ անցնես, որ դու արդեն այդ շարժից մղիչ ուժնես և անում ես, և ինչու չէ մեր հեռուստադիտողներու զավակները, տորնիկները, այս երիտասարդները պետք է շարժին և այդ գաբը, որ հաստատեն, և մեմը, որ առաջին գաբը, որ հաստատեն, արդեն դու շատ բան կտեսնես, և Ամերիկայի մեջ եղած ապրողներս պետք է կարողանանք շատ ավելի բան անել, ունենք այդ կարողությունները, կոնե նյութական, կոնե տարբեր ձևի միջոցներ ունենք, որ իրենք այդտեղ ձևով շրջապատված են, և այդ օգտակարությունը, այդ ջիբիդը, որ կտեսնես բուզիկներու, քեզի ավելի ուշ կուտա և կշարունակես, այդ շարունակական նությունն է։ Ուրեմն որ մեկ շրջան, Հայաստանի ուրեմն Գյումրի շրջանը, Վանաձոր և Կաշատաղ և Նուբարաշեն։ Այսինքն ստացվում է լողո մաղս։ Այո։ Վանաձորը։ Արցախի մեջ է գտնվում Լաչինը, Կովսական գյուղը, բայց ես հույսեր ունեմ, որ ամբողջ Հայաստանում մեկ ես կկարողանամ օգտակար լինել, և ոչ միայն ես, բոլորը, բոլորս պետք է սանենք, սա մի հոգու աշխատանք չի, և բոլորս միասնական պետք է անենք։ Նաև ասեմ, դուք նշեցիք, որ գումարային օգնություն, ամեն ինչը գումարի մեջ չի, ճիշտ է, շատ կարիքը կա, նյութական, ֆինանսական օգնության կարիքը կա, բայց իմ այսքան այցելություններից հետո ես զգացի, որ երեխաները, ճիշտ է, երեխան միշտ նվերի կարիք ունի, միշտ ուզում է, որ իրան ուշադրություն դարձնես և ինչ-որ մի բան տաս, բայց այս երեխաների հետ, երբ որ ես շփվում եմ, ես զգում եմ, որ իրենք ուղղակի իրենց սերա պետք է, այդ մոր գուրգուրանքը, որ իրենք չեն ստանում, ինչքան է դայակները կան, դա հերիք չէ, իրենց ուշադրություն է պետք։ Նաև գյուղերում, Կովսականի գյուղ, որ ես գնում եմ, իրենք ոչ մի բան չեն ուզում, իրենց ոչ մի բան չի հետաքրքրում, ես իրենց ինչ եմ տարել, այդ մարդիկ ուղղակի ուշադրություն են ուզում, որ իմանան, որ իրենց մասին մտածող կա, որ իրենց մասին գիտեն, տեղյակ են, որ այսպիսի տեղ կա, վերջի վերջո սրանք մեր ազատագրված հողերն են, որ պետք է պահենք, պահպանենք և պետք է գնանք, հետևենք, այդտեղ արունա թափվե, մենք չենք կարող դա ուղղակի թողենք և ասենք մերնա, բայց եթե վերցրել ենք, պետք է նաև հետևենք, տիրություն անենք։ Եվ ես մենակով հստակ ինքնուրույն ես սա չեմ կարող անել, ես վստահ եմ իմ ուժերի վրա, որ ես չեմ կանգնելու, ինչքան է դժվար լինի բոլոր խոչընդոտների վրա վանցնելու, բայց պետք է ինչքան շատ լինենք, այնքան ուժը շատ կլինի։ Ես համոզված եմ ուղղակի, և ամեն անց, եթե այդ հստակությունը, այդ համառությունը ունենա, որ իմանա հաստատ ինքը կարող է ինչ-որ մի բանի հասնի, անհնարին է, դա ազգովին է կարող ենք ամեն ինչի հասնել և որպես անձել, ուղղակի այդ հստակությունը պետք է անպայման։ Այո, ուրեմն քո մեջ հետ կա այդ հայրենասիրությունը, այդ կաչությունը, այդ դինամիզմը, որ քեզի համար աշխարհը փոքր է և Հայաստանը քեզի համար կու կյանքիդ մեկ մասն է, այսպես… Իմ կյանքի մասն է, մեկ մասը չէ, ամբողջ մասն է։ Այո, ամբես որ այս միությունը հայրենիքի հետ և ավելի ժողովրդին հետ, դեսնում ես որ ժողովրդին հետ է։ Հենց այդպես է կոչմ է, մարդիկ մարդկանց համար։ Այո, մարդիկ մարդկանց համար, People for People Foundation, իսկապես… Ուրեմն, սիրելի դիտողներ, գաբեր հաստատեցեք, հեռախոսի տիպ ունես։ Այո, եթե հետաքրքրվողներ կան, կարող են
կապնվել ինձ հետ ավելի մանրամաս տեղեկություններ կարողանալ։ Ինչ հերախոսի դիվուն ես։ 323 հենց People for People Foundation-ի համարն է։ 323-620-0321 620-0321 Եվ նորից կրկնեմ website-ի հասցեն p4pfoundation.org Ցանկացողները կարող են նվիրատվություն անել կայքեջի միջոցով։ Նաև եթե կայքեջի միջոցով ցանկություն չունեն անելու, կարող են ուղղակի մտնել կայքեջ և ընդտեղից հասցեն վերցնել և չեք ուղարկել։ Նաև ասեմ, կարող են ուղղակի հետևել Armenian Calendar-ում, ես միշտ նոր ծրագրեր, երբ որ լինում են նոր միջոցառումներ, ես միշտ այնտեղ post եմ անում, կարող են տեսնել, եթե People for People Foundation-ի կազմակերպված որևէ միջոցառում է, կարող են ներկայանալ, այնտեղ donation անել և ավելի մոտիկից ծանոթանալ։ Շնորհակալություն։ Արջիկը։ Հիմա անցնենք, ուրեմն գուզեիր այդ վիդեոն ցույց տանք հիմա։ Կարող ենք ցույց տալ 5 րոպեանոց մի փոքր կոլովակ։ Մեկ վիդեո մեկ, որ գուզենք ցույց տալ մի 5 րոպեանոց, դիտենք դիգա միասին։
առաջ երթին ուզեմ ոնային շնորհակալություն հայտնել այս գործի կազմակերպման համար եւ ուրախ եմ այնքանով որ ինչքան մարդիկ են այցելում մանկատուն տեսնում եմ որ մանկատանը կա երկի բարի խորհուրդ իսկ բարի խորհուրդը շատ կարեւոր է մի քանի տեսակից որ երբ նախ բարին են սովորում կարող են ներկայացնել մանկատունը կարողանում են մասնակցել որոշ փառատոնների մրցույթների հունիսի 1-ին կազմակերպող միջոցառումներին շատ կարևոր է դա երեխեքի համար եւ ուզենք որ իհարկե մեր խորհրդի շնորհակալությունը հայտնենք այդ փառատոնի համար եւ հովանավորին եւ կազմակերպիչին եւ մասնակիցներին ամենակարևորը Այո, մոնա, ուրեմն երկրորդ մասը օդիո դարանի մասին կարող ես մի քիչ խոսալ։ Լավ, մի քանի բառով կասեմ, դա երկրորդ կազմակերպությունը, որը ես ստեղծել եմ, օդիո դարանը նախ թարգման եմ, ձայնադարան է, ես չի շատ ցանկություն կար որ ձայնադարան հենց կոչվեր, քանի որ ձայնադարան է հայերեն լեզվով աուդիո գրքերեն, բայց քանի որ շատ մարդիկ տարբեր ձևով են սպել անելու, գրելու ձայնադարան կամ ձայնադարան, այդ պատճառով օդիոդարան կոչվեց, գալի բաղկացած է օդիո եւ գրադարան բաղից, audiodaran.com։ Օդիոդարանում կան հայերեն լեզվով գրքեր, սա միակ հայկական ուեբսայթն է, կայքեջն է, որտեղ մեր սփյուռքահայերը եւ բոլոր համայն հայությունը կարող է օգտվի հայերեն գրականությունից, սկսած մեր հայոց պատմությունից, ցեղասպանությունից, աղցակներ, աղակներ, բանահյուսություն, բանաստեղծություններ, այսինքն ամեն ժանրայից փոքր-փոքր կան մի քանի գրողների անուններ թվամ, որպեսզի պատկերացում կազմի դիտողը, Ագաթան Գեղոս կա, Նարեկացի կա, Մոսես Խորենացի, Աղասի Այվազյան, Խաչիկ Դաշտենց, Հովանես Շիրազ, Ավետիք Իսահակյան, երեխաների համար Խնկո Ապեր, Հովանես Թումանյան, Սիլվա Կապուտիկյան, Դանիել Վարուժան, Ղաֆի, շատ են հեղինակները, խորդ կտամ բոլորը այցելեն եւ օգտվեն։ Ճիշտ է, կայքեջը անվճար չէ, ամսական $10 ամսավճար կա, բայց դա էլ պատճառ ունի, այդ գումարը մենք օգտագործում ենք People for People Foundation-ի համար, որով կարողանում ենք ինչպես տեսակ Վանաձորի մանկատան պարախմբին հովանավորել, երեխաների համար հագուստ գնել, հիգենայի հետ կապված օճախ, խոզանակ եւ կարեւոր նյութեր, նաեւ դեղորայք եւ ուտելիքներ գնել եւ ուղարկել Հայաստան։ Աուդիոդարանը ես որոշեցի կառուցեմ այդ վեբսայթը իմ ընկերոջ հետ, ով գտնվում է Հայաստանում, Վահան Նահապետյանը, իր օգնությամբ։ Ամենաառաջին նպատակն այն էր, որպեսզի քույրերին նպաստեն, կարողանային օգտվեն հայոց գրքերից, գրականությունից, քանի որ այսօր շատ գրքեր չեն հրատարակվում քույրերի համար, բայց այսօր արդեն կարող եմ ասել ավելի շատ փոխահայությունն է օգտվում, քան վատ տեսողություն ունեցող մարդիկ, քանի որ փոխում մեծամասնությունը հայերի, միգուցե մեծամասնություն չէ, չեմ ուզում սխալ ասել, բայց որոշ չափով հայր կան, որ հայերեն մաքուր խոսում են, բայց գրել կարդալ չեն կարողանում եւ սա միջոց է, որ մեր հայ գրականությունից օգտվեն։ Շատ մաչելի է օգտագործելու ձևը, երբ որ այցելեն կտեսնեն, այսինքն option-ները անգլենով ասեմ, շատ հեշտ են, պետք է ընտրեն հեղինակը, պետք է ընտրեն ժանրան եւ պետք է ընտրեն ընթերցողին։ Նաեւ գրքեր կան, որ հենց հեղինակն է կարդում, ես ֆայլեր կան գտել եմ, որ Ավետիք Իսահակյանի ձայնը կա, Պարսևակի ձայնը կա, կամ հայտնի դերասաններ են կարդում, Սոսակսյան, Ֆրոս Մկրտչյան, Մետաքսիա Սիմոնյան։ Վեբսայթը շատ նպաստող, շատ կարևոր վեբսայթ է, արդեն տարիուկ ես է, որ աշխատում է, իմ նպատակն է ավելի շատ դպրոցների հետ աշխատել, քանի որ հայկական դպրոցներում ինչքան էլ հայկական են, գիտեմ, հայերեն դասեր շատ չեն անցնում։ Եվ եթե ուսուցիչները երեխաներին, աշակերտներին խորհուրդ տան, որպեսզի տանը օգտվեն այս վեբսայթից, գոնե երեխան կգնա տանը, տանն էլ կօգտվի, եւ նաեւ կարող են դրա հիման վրա փոխադրություններ գրել։
իրենց սովորածի, իրենց լսածի վրա։ Այսինքն ինտերնետի տեխնոլոգիան օգտագործում է, որ թյուրացնում է այս բոլորը։ Իհարկե։ Եվ շատ թյուրությամբ աշխարհի ովևէ մեկը գնա դիտել։ Այո։ Եվ ցեզի հետ կապվել։ Ախտա 2800-ից ավել մարդ է օգտվում։ Այդքան բաժանող ունենք 1.5 տարվա մեջ։ Շատ լավ։ Ես իմ ուրեմն հասարծածրույց ուզեմ փակել հարցում արցնելով, դուք այս բոլոր կորզնատիները որ գնեք, դուք երդասարդ անցնեք, ինչ խորհուրդ կուտակ այսօր մեր հայ երդասարդներուն և մեր ունգնդիրներուն, զավակներուն, թորնիկներուն, և ինչ պետք է ենենք, և ինչու պետք է ենենք։ Խորհուրդները շատ են, բայց ամենաառաջինը կասեմ, հայ մնացեք, ամենակարևորը մի մոռացեք, որտեղից եք գալի, ով եք եղել, ով կաք և ով պետք է մնաք։ Մենք հզոր ազգ ենք, շատ հզոր ենք և պետք է մեր հզորությունը պահենք, պահպանենք։ Եվ երիտասարդությանը խորհուրդ կտամ, որ ավելի ակտիվ լինեն։ Եկեք միայն ապրիլի 24-ին չհիշենք, որ մենք հայ ենք, մենք պետք է մեր դրական կողմերը ցույց տանք և դրական լիցքեր թողենք մեր հարևան օտար երկրացի հարևանների վրա, նաև մեր համայն հայության վրա։ Դա մենք կարող ենք անել ակտիվ լինելով մշակույթի մեջ, մեր պարերը սովորելով, մեր լեզուն պահպանելով, մեր լեզուն խոսելով, մեր երեխաներին սովորեցնելով հայ մնան, դա դրա մեջ մտնում է թասիբ, ամոթ, սեր, հայ գրականություն, ամեն ինչը հայկականի հետ կապված, միայն պետք չի դրոշակ դնել մեքենայի մեջ և ասել ես հայ եմ, պետք է ակտիվ հայ լինել։ Եվ խորհուրդ կտամ բոլորին, որ ակտիվորեն մասնակցեն ամեն ինչին։ Ես շատ միջոցառումներ եմ անում և նկատել եմ մեծամասնությունը իմ միջոցառումների ավելի տարեց մարդիկ են գալիս, քան ասես երիտասարդներ։ Իմ խորհուրդն այն է, որ կան մասնակցեն և ներկայլնեն, որովհետև ես ինքս երիտասարդ եմ և եթե սա անում եմ, ուրեմն ինձ համար հետաքրքիր է, համոզված եմ, եթե մեր երիտասարդները մասնակցեն, ներկայլինեն, իրենց էլ կհետաքրքրի։ Ուղղակի պետք է մի քիչ ավելի հետաքրքրվեն մեր հայությունով։ Նաև մի բան էլ ավելացնեմ, գիտեմ ժամանակ չունենք, բայց անպայման կուզենամ շեշտեմ, ես ինքս պարուսուս չեմ, պարուսուսչուհի չեմ, բայց բոլորը երևի կհիշեն տիարանթաղաչին նվիրված միջոցառում կազմակերպեցի այս փետրվարին Սենտրալի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու Բաքում Կարին երգի պարի անսամբլն էի հրավիրել և բարեբախտաբար Գագիկ Գինոսյանը մեկ ամիս այստեղ մնաց խմբի ղեկավարը և ինձ պարի մեծամասնությունը սովորեցրել է ոչ միայն պարերը, այլ պարերի իմաստը, որը որտեղից է գալիս և բոլոր պարերը մեր հին մշոս Սասնա պարերն են, Մուսալեղան, շատ հեշտ են բոլորի համար և ես այս պարերը շաբաթը 2 անգամ սովորեցնում եմ, 3-7 և 5-7 օրերը, 3-ից 7-ը, տարիքային սահմանափակում չկա, վճարումներ չկան, անվճար եմ սովորեցնում, ցանկացողները նորից համարը ասեմ People for People Foundation-ի կարող են զանգել ավելի ստույգ տեղեկությունները ստանան ինձնից 3236200321, նաև ասեմ, որ սեպտեմբերից նոր խումբ եմ սկսելու փոքր երեխաների 5-8 տարեկան, նորից սովորեցնելու եմ մեր հայկական պարերը, նաև հայերեն գրել կաղթալ, եթե ցանկացողներ կան, կարող են զանգել իրենց երեխաներին բերել, նորից անվճար են լինելու։ Իսկ բարի թասերը որտեղ գլան։ Առայժմ Գլենդելում Կոլորադո փողոցի վրա Ջեքսոն և Լուիս փողոցների արանքում է գտնվում, մեկ հատ փոքրիկ preschool կա և ամիջապես հետևն է գտնվում, 3-7 օրերը 7-ից 9-ը այնտեղ է լինում, իսկ 5-7 օրերը Հոլիվուդի Քենմոր փողոցի վրա գտնվող հայ կենտրոնում է, հենց առաջի հարկում, երբ բոլորը կիմանան այդ շենքը, Հայդատի շենքն է, այդտեղ AYF կա և տարբեր ուրիշ կազմակերպություններ։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, Մոնա, ուրեմն նոր են գրնակ գաբիլ Իրան Մոնայի հետ, Մոնա Մգրճյան, իմ այս հարցազրույցը միասին վարեցինք, շնորհակալ եմ և գմախտեմ, որ մեր երդասարդները
այս մոտեցումը ունենան եւ լեցնեն իրենց կյանքը, լայնացնեն հետաքրքրությունը իրենց եւ չվախենան այս քաջությունը, որ գտնեմ այս մոնայի մեջ, գուզեմ, որ մենք բոլորս ունենանք, եւ ուրեմն գրնակաբիլ իրան հետ 323 620 0321 շնորհակալություն մնա եւ հիմա գանցնիմ իմ հաջորդ բաժնին, որ բիդելլա ավելի Հայաստանի ընկերակաղական իրավիճակը, նախ կանադի գանցնելը ինձի հայտարարությունը դրվեցավ, որ գուզեմ գարտալ, հավատացեք, որ փոխելու ենք, հավատացեք, որ փոխելու ենք, եւ ուրեմն Facebook-ում կորձող իրազեկ եւ գողմնորոշված սերունդ խումբը ազգային ժողովի ընտրություններից ամիսներ առաջ կարոզարշավ ծավալեց, պահանջելով Հայաստանի իշխանություններից վերականգնել արդերգրում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընդդրական իրավունքը, սակայն դա ոչ միայն անդեսվեց, այլ իր հետ բերեց խիստ աղետալի հետևանքներ թե փուն ընդդրությունների արդյունքների վրա, թե բաջար անդիսացավ որպեսի ճակատագրի բերումով Սփյուռքում ապրող միլիոնավոր հայորդիներ հիաստապվեն և օդարվեն սեպական հայրենիքից։ Այս բոլորն ի հայտնի, թե ինչ տեղի ունեցավ ընդդրությունների ընթացքում, ինչպիսի հիաստապություն է դիրում հայրենիքում և Սփյուռքում, քանի որ երկրում գուտակված հարցերը էլ ավելի խորացան։ Իշխանությունը հին մեթոդներով վերարդատրվեց, բարակդված ու անմիապան ընդդիմությունը չախչախվեց, ժողովուրդն ի սպառ հուսահատվեց, արդակախտի ցուցանիշները գդրուկ աճեցին։ Պաստորեն երգիրը մտնում է խորը քաղաքական տնտեսական փագուղի և կոնկրետ ոչինչ չի արվում լուծելու գործանարար խնդիրները։ Մարդկությանը շատ հայտնի չէ նման դեպք, երբ անկախություն հռչակած ժողովրդի 80%-ը ապրի իր հայրենիքից դուրս և ներկախտի ու հայրենաշինության փոխարեն շարունակ բռնի քախտի ճամփան, աստիճանաբար դադարելով երգիրը։ Բաջարը հիմնադիր հայրերի գարջադեսությունն է, որի արդյունքում ժողովրդի կամքին հագարակ նրա վզին պատատվեց խայդարակ սահմանադրություն, ուր ոչինչ չի ասվում հայ ժողովրդի հիմնական ներուժի հզոր Սփյուռքի մասին։ Ավելին, իշխանության ղեկին հայտնված մարդիկ փակեցին հայրենիքի դռները, անվանելով Սփյուռքահայերին նարինջ ուդողներ, հայրենազուրկներ, Հայաստանից թրած աբիժնիկներ, որի արդյունքում հետս հետ է Սփյուռքը օդարացավ հայրենիքից, այդպես էլ չհասկանալով երկրի առաջին դեմքերի փուն նպատակը։ Այս բոլորի արդյունքում ստեղծված ձանր իրավիճակում հալածված, հյուծված ու խապված հայրենաբնակ ժողովուրդն այլևս ի զորու չէ միայնակ որևէ բան փոխել երկրում, առավել ևս, երբ ի սպառ փոշիացավ իշխանությունների հերթական քաղաքական խաղերի ձողագն ընկած, առանց այն էլ թույլ ու անմիապան ընդդիմությունը։ Նման պայմաններում բնականաբար հրամայական է դառնում հայրենիքից դուրս գտնվող հայության 80%-ի միջամտությունը սեպական երկրի ճակատագրին, քանզի հագարակը կարող է ճակատագրական լինել Հայաստանի և համայն աշխարհի հայության համար։ Հաշվի առնելով այս ամենը, Facebook-ի իրազեկ և գողմնորոշված սերունդ խումբը այսուհետև համացանցում, ինչպես նաև հնարավոր բոլոր միջոցներով, կարոզարշավ է սկսելու հայրենիքում և Սփյուռքում, գոչ անելով մեր ժողովրդին
Եվ հատկապես նոր սերնդին միանալ եւ աճակցել այս շարժմանը, որպեսզի կարողանանք ազդեցիկ ճնշում պանեցնել Հայաստանի իշխանությունների վրա արմատական փոփոխությունների ենթարկելու երկրի սահմանադրությունը, հնարավորություն դալով աշխարհի հայությանը լի իրավ իրավունքով, դիրոջ իրավունքով մասնագից լինելու իր միակ հայրենիքի պետականագերտման գործընթացներին։ Զուտ լոզնգային բնույթ կրող Հայաստանի իշխանությունների հավատանք, որ փոխենք, գոչին, ի պատասխան, մենք հանդես ենք գալիս, հավատացեք, որ փոխելու ենք գարկախոսով։ Միաժամանակ գոչ անելով իրավիճակի լրջությունը հասկացող աշխարհասփյուռ հայրենիներին միանալ բահի հրամայականով ձմված սույն նախաձեռնությանը, դարաձելով այն ամենուր ու ներգրավելով նորերին։ Հավասիկ աս պացարի կրությունն է, որ այլևս սպիրկը պետք է շատ ավելի ակտիվ լա, և պետք է շարժի, և պետք է ճնշում պանեցնե, որովհետև իսկապես, որ ուրիշ ջարդի կա, և մենք մեր բարտականությունն է ադիգա, որ պետք է անենք։ Ես հիմա կուզեմ ցույց տալ ձեզի դեսարներու շարքը, դիտենք այդ բոլորը, և մի տեսնենք, որ այս բոլորի մեջ են վերադարձը հիմնական պետք է, և դուք որոշեցեք, թե ինչ ձևով պիտի լինի, և այս իմ ծրագիրս արդեն իրականությունները ցույց տալ է, որպեսզի մենք արտանանք և մասնակից դառնանք։ Առաջին դեսայարիզ, ուրեմն Ղարավարության, ուրեմն Դիքրան Սարգսյանի, վարչապետ Դիքրան Սարգսյանի կողմնե հովանավորված 13 րոպեանոց դեսայարիզմն է, իսկ մնացածը ուրեմն ավելի կարելի է ժողովրդական քննադատական դեսայարիզներ են։ Դիտենք այս բոլորը և փախտադենք և ակտիվ մասնակից դառնանք Հայաստանի կյանքին։ Շնորհակալություն, կմիանանք ձեզի եկող չորեքշաբթի։Ձևավորված խորհրդարանը թեժ բանավեճերի մեջ էր վերջին 2 օրերին, թեման առաջիկա 5 տարիների համար կառավարության ներկայացրած ծրագիրը։ Գործադրի գործունեության գլխավոր ուղղություններն ու դրույթները օրինաչափոր են ներկայացնում վարչապետը, նախապես ամփոփելով նախորդ տարիների աշխատանքը։ Խորհրդարանական ընդդիմությունը ընդդիմանում էր ողջ ուժով, երբեմն նաև փաստերով։ 2-օրյա անդուն խորհրդարանական դեպատների արդյունքում կառավարության ծրագիրը դրվեց քննարկման և ընդունվեց։ Կոմ 75 դեմ 47 ձեռնպամ 1 որոշումը ընդունվում է։ Շնորհավորում ենք կառավարությանը և ցանկանում ենք բեղմնավոր աշխատանք։ Լրագրող այժմ նաև պատգամավոր Մարգարիտ Եսայանը տարբեր կառավարությունների ծրագրեր է լուսաբանել շուրջ 20 տարի։ Դրանց քննարկումները ըստ նրա խորհրդարանում մշտապես ամենաակտիվն ու դինամիկն են եղել, բայց այսօր ինչ կատարվում էր դահլիճում նրան հաճելիորեն զարմացրել էր։ Այսօր մենք խորհրդարանում ունենք այսպես արմատական ընդդիմադիր քաղաքական ուշանձին Հայազգային կոնգրեսի, որը իր ելույթներում, իր մեկնաբանություններում փորձում է սրել իրավիճակը և փորձում է քննադատել կառավարության ներկայացրած ծրագիրը։ Նկատում եմ, որ դա իրենց չի հաջողվում պարզապես, որովհետև այն ծրագիրը, որ այսօր ներկայացրել է Տիգրան Սարգսյանի գլխավորած կառավարությունը, իմ կարծիքով բավականին մրցունակ ծրագիր է։ Փորձառու լրագրողն ու նորահայտ պատգամավորը համոզմունք հայտնեց, որ մինչև տարեվերջ տեսանելի արդյունքներ արդեն կլինեն, իսկ իրեն որպես պատգամավորի ցանկալի է, որ հնարավորինս արագ իրագործվի 100,000 աշխատատեղի խոստումը։ Ես չէի ուզի, որ կառավարության այս խոստումը մնար օդի մեջ, և որպես
հանրապետական կուսակցության անդամ գրեթե համոզված եմ, որ այս խոստումը իրականանալու է։ Էլի եմ կրկնում, որովհետև հասարակության հոգսերը ավելի շատ, ավելի լավ, քան կառավարությունը, ոչ ոք չգիտի։ Անդիմության աննախադեպ ակտիվությունը, որ որոշ դեպքերում նաև առողջ քննարկումներ էր բերում, ոգևորել էր նաև խորհրդարանի պատգամավոր Շուշան Պետրոսյանին։ Չգիտեմ աշխարհում որևէ պետություն, իր կառավարությունը վատ ծրագիր ներկայացնում։ Գերխնդիրը ոչ թե ծրագիրը ներկայացնելու, ընդունելու և ծնկնելու մեջ, այլ կատարածելու մեջ։ Այսինքն ծրագիրը իհարկե լավն է, իհարկե շատ հետաքրքիր պայմաններ կան, և այդ պայմանները պետք է անպայման կատարել և իրագործել և հասնել գագաթնակետին, այսինքն պետք է իրագործել այս ծրագիրը պարտավորեցնողը։ Այդ առումով կարծում եմ, որ շատ հետաքրքիր պետք է լինի աշխատանքային պրոցեսը, և ճիշտ ասած կարծում եմ, որ ընդդիմությունը, որ գտնվում է դահլիճում, դա արդեն մեծ ձեռքբերում է և դա արդեն գնահատական է այսօրվա այս 5-րդ գումարման համար, չափանիշ է, և կարծում եմ, որ իրենց այստեղ ներկա գտնվելը այո բանալի չէ, բայց նաև միասինի կատարածին այս ծրագիրը։ Սակայն որքան էլ հասարակության կողմից սպասված է նոր խորհրդարանում ընդդիմադիր կուսակցությունների ակտիվությունը, առայժմ այդ ակտիվությունը ավելի հաճախ հիստերիայի դրսևորումներ ուներ, այնինչ հասարակությունը ընդդիմությունից կոնկրետ առաջարկներ էր սպասում։ Իդեպ այս առնչությամբ վերլուծական կայքերից մեկը գրել էր. «Հատկապես անհասկանալի քաղաքական կողմնորոշում ունեցող ուժերը քննադատության թիրախային ընտրել ոչ թե կառավարության աշխատանքը, այլ վարչապետ Տիգրան Սարգսյանին»։ Պետք չէ կարծել, թե ընդդիմադիր գործիչները անձնական խնդիրներ ունեն վարչապետի հետ։ Խնդիրն այն է, որ այս կուսակցությունների առաքելությունը ՀՀԿ-ից իշխանությունը վերցնելն է, իսկ Տիգրան Սարգսյանը ՀՀԿ-ական թերևս միակ գործիչն է, ով կարող է այդ կուսակցությունը պատիվ բերել թե ներքին և թե արտաքին քաղաքականության բնագավառներում։ Եվ եթե հարցը դիտարկում են քաղաքական ռեալիզմի դիտակետից, ապա Տիգրան Սարգսյանը ներկայում և տեսանելի ապագայում ընդդիմությանը խոչընդոտող լրջագույն գործոնն է։ Նրա վրա չկա արյուն, շրջապատում չունի օլիգարխներ, հայտնի տնտեսագետ է, հարգանք և այլում մտավորականության շրջանում և պատշաճ ընկալում ունի արևմտյան և ռուսաստանյան քաղաքական շրջանակներում։ Եվ ուրեմն պետք է նրա դիրքերը թուլացնել հնարավոր բոլոր միջոցներով և առաջին հերթին խիստ քննադատությամբ։ Սա է հայրենի ընդդիմության տրամաբանությունը։ Ինչևէ, կառավարության թիմի անդամները յուրաքանչյուր իր մասով համբերատար ու հիմնավորված ելույթներով փորձեց պատասխանել հնչեցված արդարացի ու նաև անհիմն չփաստարկված հարցադրումներին։ Իսկ իր ամփոփիչ ելույթում վարչապետ Տիգրան Սարգսյանը արհեստական փաստարկների որոնումը և պարզապես քննադատության կոնկրետ թիրախի հետապնդումը քաղաքական ուժերի կողմից թուլության նշան անվանեց։ Մենք անսխալական չենք։ Երբևիցե այդպիսի դիրքորոշմամբ հանդես չենք եկել։ Մեր թիմի քաղաքական ղեկավարը մեզանից պահանջել է, որ մենք մշտապես լինենք բաց և թափանցիկ, որ մենք ինքներս բացահայտենք մեր թերությունները։ Եվ մեր աշխատավոճը այս տարիների ընթացքում եղել է հենց այդպիսին։ Բայց դա չի նշանակում, որ եթե մենք բացահայտում ենք մեր բաստողումներն ու թերությունները, մեզ պետք է վերագրել բաներ, որ մենք չենք ասել ու չենք արել։ Դա թուլության նշան է, արհեստական փաստարկներ որոնել և դարձնել մեզ քննադատության թիրախ։ Բազմաթիվ անգամ մեր կառավարությունը նշել է, արտագաղթը չարիք է, մենք ամեն ինչ պետք է անենք, որ Հայաստանից որևէ քաղաքացի չհեռանա։ Արհեստական փաստարկներ և անձնական վիրավորանքներ, որ վարչապետը այսինչ թվին, այսինչ ժուրնալիստին սենց բանը ասել։ Հերքումները չի բավարարում մեր ընդդիմախոսներին և գաղափարախոսական քաղաքական բանավեճից հարցը տեղափոխվում է անձնական դաշտ։ Սա լավ մեթոդ չէ, անձնական դաշտում լրջագույն պետական խնդիրներ քննարկելը։ Վարչապետն իր ելույթում անպատասխան չթողեց նաև վերջերս մամուլում պտտվող դարձյալ չհիմնավորված մեկնաբանությունները իր եկամուտների շուրջ։ Այս դահլիճում հնչեց երկրորդ մեղադրականը կեղծ թվերի վրա, որ վարչապետ Տիգրան Սարգսյանը իր անձնական հարստությունը այս ճգնաժամի տարիներին կտրուկ ավելացրել է։ Այդ հայտարարությունը այս ամբիոնից չի համապատասխանում իրականությանը, և ես կարծում եմ, որ հետապնդում է մեկ նպատակ, որ ես
տեսնում եմ նպատակադրված վերջի տարիների ընթացքին զրպարտել եւ վարկաբեկել անձամբ վարչապետին։ Ես կոչ եմ անում իմ գործընկերներին զերծ մնալ այդ մոտեցումից։ Այս ամբիոնը չօգտագործել որևէցե մեկին անձնապես վիրավորելու, անձնական հաշվեհարդար տեսնելու, զրպարտելու, վարկաբեկելու համար։ Դա վայել չի հայ մարդուն։ Եվ այդ ճանապարհը վտանգավոր ճանապարհ է։ Եվ անկախ այն բանից, թե որքանով է բանավեճը առողջ ու ազնիվ, վարչապետը հայտնեց իր ուրախությունը այն փաստի առնչությամբ, որ Հայաստանի Հանրապետությունում վերջապես ստեղծվել է քաղաքական բանավեճի մշակույթ։ Այս քաղաքական բանավեճը ցույց տվեց, որ իսկապես, եւ այդ առումով ես համաձայն եմ ՀԱԿ-ի քաղաքական գնահատականի հետ, Հայաստանի Հանրապետությունում ձևավորվել է քաղաքացիական հասարակություն։ Եվ վերջի 4 տարիների ընթացքում Հանրապետության նախագահի ջանքերի շնորհիվ մենք կարողացանք ստեղծել հանդուրժողականության մթնոլորտ, եւ այսօր պարլամենտում ունենք շատ ավելի բարձր մակարդակի քաղաքական բանավեճ, որից իհարկե օգտվելու է մեր հասարակությունը, մեր ժողովուրդը եւ մեր պետությունը։ Սա առաջընթացի ճանապարհ է, եւ կարծում եմ այս նվաճումը մենք ձեզ հետ միասին պարտավորենք նկատել եւ արձանագրել։ Հաջորդը, որոնք են այն հիմնարար խնդիրները, հիմնարար պրոբլեմները, որ կանգնած են մեր առջև, եւ արդյոք կառավարությունը իրատեսական չի մոտենում իրավիճակին։ Հարգելի գործընկերներ, մեր ֆրակցիայի ղեկավարը նույնպես տվեց այս հարցի պատասխանը։ Որևէ նոր փաստարկ կամ նոր երևույթ, որը մենք չենք նկատել եւ չենք արտացոլել մեր փաստաթղթում, այս դահլիճում չհնչեց։ Բոլոր այն բացասական երևույթները, որ դուք բարձրաձայնում էիք, նկարագրված են մեր փաստաթղթում։ Եվ մենք առաջարկում ենք մոտեցումներ, թե ինչպես ենք այդ խնդիրները լուծելու։ Չորրորդ հարցը։ Մենք չկարողացանք կանխատեսել ճգնաժամը։ Արդարացի եւ ճիշտ քննադատություն է։ Այո, չկարողացանք։ Իսկ աշխարհում ո՞ր պետությունը կարողացավ կանխատեսել ճգնաժամը։ Եվ արդյոք, եթե մենք կարողանում ենք կանխատեսել ճգնաժամ, ուրեմն այդ երևույթը ճգնաժամային է կոչվում։ Եվ աշխարհում կա որևէ մի պետություն այսօր, որ իր վրա վերցնի համարձակություն եւ այդ ասի, երբ է գալու ճգնաժամի երկրորդ ալիքը։ Աշխարհի լավագույն մասնագետները, հզորագույն պետությունները այս հարցի շուրջ չունեն համաձայնություն։ Լինելու է այդ երկրորդ ալիքը, չի լինելու։ Որտեղից այդ երկրորդ ալիքը գալու, ի՞նչ ռիսկեր գոյություն ունեն։ Մենք տեսնում ենք, որ ամբողջ աշխարհը սա է քննարկում այսօր։ Եվ բոլորը մտահոգված են, որովհետև համաշխարհային տնտեսության մեջ կան անհավասարակշռվածություններ, եւ բոլորը զգում են, որ տեղի են ունենալու նոր իրադարձություններ, բայց ոչ մեկ չի կարող ասել, երբ է դառնալու, որտեղից է սկսվելու, որ պետությունն առաջինը այդ հարվածը իր վրա ստանալու։ Այսօր եւս մենք չենք կարող կանխատեսել, եւ աշխարհում չկա որևիցե մեկը, որ կարողանա կանխատեսել, թե երկրորդ ալիքը ինչպես է գալու։ Դրա համար էլ այդ երևույթը կոչվում է ճգնաժամ, երբ որ օրինաչափությունները դադարում են գործել։ Հաջորդ խնդիրը. Ինչ մենք պետք է անենք, որ չենք արել։ Պետք է լինեինք ընդլայնողական։ Տասնյակ հոդվածներով պատասխանեցինք այդ հարցին։ Լավագույն աշխարհի մասնագետներին հրավիրեցինք, որոնք սևը սպիտակի վրա գրեցին, որ Հայաստանի Հանրապետության կառավարության գործողությունները ընդլայնողական էին։ 7.7% դեֆիցիտ ունեցանք։ Արտաքին պարտքը մեծացրեցինք։ Դա ընդունում եք։ Մեր մեր ժամանակ ասում է կրճատողական էին։ Ինչպես հասկանալ սա։ Չեք ուզում համակերպվել այս վերլուծությունների, այս օբյեկտիվ հանգամանքների հետ։ Հաջորդ հարցը. Իսկ ինչ է պետք անել։ Արդյոք հնչեցին առաջարկություններ, որոնց ուղղությամբ մեր փաստաթղթում չկան դրույթներ։ Այդպիսի առաջարկություններ, որոնք բացակայում էին մեր փաստաթղթում, այսինքն ոլորտներ, հիմնական ոլորտներ, ես չեմ տեսնում։ Կային կոնկրետ առաջարկներ, ես բոլոր ընդդիմախոս մեր պատգամավորների ելույթներում փորձում էի արձանագրել այն կոնկրետ առաջարկությունները, որոնք նրանք հնչեցնում են, որոնք պետք է գտնվեն կառավարության ուշադրության կենտրոնում։ Այդպիսի առաջարկություններ եղան եւ Հայ հեղափոխական դաշնակցության պատգամավորների ելույթում, և ժառանգության կուսակցության ելույթներում, ՀԱԿ-ի ելույթներում,
Եվ ես արգելի գործընկերներ, ձեզ խոստանում եմ, որ որևէցե ձեր առաջարկություն չի վրիպելու մեր ուշադրությունից։ Մենք պատրաստ ենք ձեր առաջարկությունների շուրջ ձեզ հետ կոնստրուկտիվ աշխատանք ծավալել։ Մոտեցումների մեջ իհարկե կարող են լինել տարբերություններ, բայց համոզված եմ, որ մեր բանավեճը եւ մեր քննարկումները կօգնի նաեւ կառավարությանը գտնել այնպիսի լուծումներ, որոնք այս պահի դրությամբ իրատեսական են։ Հարգելի գործընկերներ, ավարտելով իմ խոսքս, ես առաջի հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել ազգային ժողովին շահագրգիր քննարկումների համար։ Ես կարծում եմ, որ այդ քննարկումները այսօր բարձրացվել են նոր մակարդակի վրա, և համոզված եմ, որ այս քննարկումները, այս ոճը նպաստելու է մեր պետության զարգացմանը։ Կարծում եմ, որ քվյարկելով յոգուտ այս ծրագրի, տալով մեզ այդ վստահության քվեն, մենք ձեզ հետ միասին ապահովելու ենք մեր երկրի համար կայուն զարգացում։ Շնորհակալություն ուշադրության համար։Գումարման ազգային ժողովում ներկայացված են հետխորհրդային Հայաստանի պատմության մեջ դերակատարում ունեցած հիմնական կուսակցությունները։ Իսկ սա նշանակում է, որ քաղաքական ուժերը միմյանց անցյալից ինչ-որ դրվագներ հիշեցնելու առիթներ հաճախ կունենան։ Այդ առիթները եղել են նաև այսօր խորհրդանում կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ։ Հաստացի մենք գործ ունենք մի կառավարության հետ, որը արդեն ձախողել է իր նախորդ ծրագիրը և խոստանում է շարունակել նույն ոգով։ Մենք երկու անգամ առիթ ունեցել ենք դա փաստելու, երբ նախորդ գումարման ազգային ժողովը քննարկում էր դաշնակցության բարձրացրած կառավարության անվստահության հարցը։ Հիմա մենք ունենք երրորդ առիթը անվստահություն հայտնելու։ Եթե ոմանց թվում է, թե լավ չէինք հայտնում անցյալ ժամանակ և դրա համար հրաժարական չտվեցին, չարաչար սխալվում են, նույն բանի ականատեսը կլինեն հիմա, որտեղ քվեարկությունը արդեն կանխորոշված է։ Հա, խմբակցությունը քննարկել է այս ծրագիրը և եկել եզրականության, որ այն բացարձակապես չի համապատասխանում մեր իրականության պահանջներին։ Մասնապես կառավարությունը չի փորձել վերլուծել նախորդ 5 տարիներին կատարածը և դրա հիման վրա ներկայացնել առաջիկա ժամանակաշրջանի համար կոնկրետ գործողությունների ծրագիր։ Եվ այսպես, ինչի են ասել իշխանությունները 2007-2011 թվականներին։ Խոստացած 47-ից 61% տնտեսական աճի փոխարեն ունենք 10.9%։ Մեզ այսպես ընդդիմադիր ելույթները հիմնականում կոնստրուկտիվ չէին, քննադատությունները հիմնականում անորակ էին, ինչ առումը, որովհետև եթե դեռևս ծրագիրը գոյություն չունի, երբ քաղաքական ուժը հայտարարում է մենք դեմ ենք լինելու, արդեն ոչ թե դա մասնակցում է ինքը ծրագրի քննարկմանը, այլ պարզապես չգիտես ինչին է մասնակցում։ Կառավարության գործունեության ծրագրում հիմնականում հաշվի են առնված մեր մտահոգությունները և առաջարկությունները։ Ուսի օրինակ երկրի խմբակցությունը կողմ է քվեարկելու կառավարության ծրագրին և հետագայում նաև ձեռնամուխ է լինելու այդ ծրագրի ապահովման ուղղված օրենսդրական փաթեթների մշակմանը և ընդունմանը։ Որտեղից հայտնվեց այս կառավարությունը։ Այս կառավարությունը ծնվեց 20-22 տարի առաջ։ Եվ մեկ օրգանական միասնության մեջ եմ տեսնում այս 20 տարիների կառավարությունները։ Կապ չունի, որ հիմա մեղադրող կողք կա, պատասխանող կողք կա։ Իրականությունը այն է, որ այն արժեքային համակարգը, որը մեր անկախ պետության ժամանակ ձևավորվեց, բոլոր կառավարությունները դարձան դրա համառ շարունակողները։ Աղքատություն, արտագաղթ, արտաքին կատաստրոֆիկ պարտք, խայտառակ կոռուպցիա, այդ մարտահրավերները անցած տարիների ընթացքում ոչ թե չեն մեղմացել, այլ խորացել են։ Ուստի և ամփոփելով երկրկին ներկայացնելով Բարգավաճ Հայաստանի դիրքորոշումը, կրկնում եմ, որ Բարգավաճ Հայաստանը դեմ է քվեարկելու կառավարության ծրագրին։
Խորհրդարանական ընտրություններն արդեն անցյալում են եւ դեռ ոչ պաշտոնապես, բայց սկսվել է գալիք նախագահական ընտրությունների քարոզարշավը։ Նման կարծիք են հայտնում քաղաքագետներն ու քաղաքական գործիչները։ Քաղաքագետ Միքայել Զոլյանը կարծում է, թե դա էր պատճառը, որ կառավարության կազմում գլոբալ փոփոխություններ, չնայած խոստումներին, այդպես էլ չեղան։ Նախագահական ընտրություններ են արժևում եւ կարծում եմ, որ իշխանությունը որոշեց ինչ-որ փորձեր չանել, հա, եթե նրանք ռազմականությունը այնպեսին է, որ եթե այս խորհրդարանական ընտրություններին աշխատեց այս տարբերակը, եկեք նույնը թողնենք եւ ինչ-որ փորձ չկատարենք, ինչ-որ նոր մարդկանց ընդգրկել, նոր մոտեցումներ, եթե սա աշխատում է, ուրեմն թող մնա։ Հակխմբակցության պատգամավոր նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը նշեց, որ չի վստահում կառավարությանն ու նրա ներկայացրած ծրագրերին։ Այդ ծրագրում նա ընդամենը մեկ դրական կետ է նկատել, այն էլ մշակույթին վերաբերող հատվածում։ Հրանտ Բագրատյանին հատկապես անհանգստացնում է այն, որ վարչապետ Տիգրան Սարգսյանը կառավարության, ինչպես ինքն է նշում, պլանը ներկայացնելիս բավականին անլուրջ է վերաբերվում երկրում առկայ այնպիսի լուրջ խնդրի, ինչպիսին կոռուպցիան է։ Վարչապետին, որ հարց են տալի կոռուպցիայից, ես արդեն սովորել եմ, իրա ստանդարտ նախադասություն ասենք, ասենք մի հատ հարց տվեք, ընդհանրենք ասենք, ինչպես եք պայքարում կոռուպցիայի դեմ։ Ընդհանրապես այսպիսի ֆրազաներ ես լսում։ Կոռուպցիան դա այսօրվա կյանքում նորություն չէ, բոլոր ժամանակներում բոլորը պայքարում են դրա դեմ։ Ես պետք է ասեմ, որ կոռուպցիայի առկայությունը չի նշանակում, որ ամեն ինչ լավ է, իսկ նրա չլինելը չի նշանակում, որ դեռ հաջողություններ եք հասել։ Ոսենց գնում այս խոսքերը, ու հետո հասկանում ես, այս ամեն ինչ հետևում բացարձակ ոչինչ չկա։ Նախկին վարչապետի խոսքերով անիրատեսական կետեր ներկայացնելը դեռևս հասկանալի է, բայց երբ նախնական պլանը ներկայացվում է որպես ծրագիր, ընդունելի չէ։ Ըստ Հրանտ Բագրատյանի կարելի էր մշակել այնպիսի մի ծրագիր, որը իրագործման հավանականությունն ավելի մեծ կլիներ։ Իսկ ժառանգություն խմբակցության ղեկավար Ստեփան Սավարյանի կարծիքով կառավարության նոր կազմն ու ներկայացրած ծրագիրը նախքան ներկայացնելը արդեն ենթադրելի էր։ Մենք արդեն տեսել ենք տարիներ շարունակ, գիտենք թե նրանց մտքի թռիչքի ծավալը, թե նաև ուրեմն ուղեղի պարունակությունը եւ թե նաև ընդհանրապես կարողությունները, եւ հետեւաբար միամիտ պետք է լինել հավատալու համար, թե այս կառավարությունը բերելու է փոփոխություններ, որոնք երկրին պետք են, որոնք հասարակությունը պահանջում է։ Իրանք մեզ չհամոզին, որ դա ծրագիր է, մենք տվինք ծրագրի դեֆինացիան, ինչ բանա ծրագիր, եւ մենք լրիվ ուրիշ ձեւի փաստաթուղթ ենք տեսնում ընդ որում, կարելի էր անել կարճ 35 ջում հստակ կոնկրետ ոնց ենք պայքարում բանի դեմ, պիրարի ասենք արտագաղթի դեմ, ոնց ենք պայքարում պետական պարտքի դեմ։ Զրուցակիցներիս կարծիքով առաջիկա 5 տարիներին Հայաստանի Հանրապետությունում որևէ լուրջ փոփոխությունների ակնկալիք ունենալ պետք չէ, քանի որ կառավարության ներկայացրած նոր ծրագրից ընդամենը մի քանի դրույթ կարելի է իրատեսական համարել։ Էմա Պալյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս, Երևան։ Դեմ ենք քիլիարտել կառավարության այս ծրագրին հետևյալ հիմնավորումներով, որ ծրագիրը ամբողջական չէ, ծրագիրը չի պատասխանում Հայաստանի առջև դրված մարտահրավերների լուծման խնդիրներին, և երրորդը, այն իրագործելի չէ նույնիսկ նվազագույն դրական հատկանիշներով հանդերձ, որովհետև քաղաքական համակարգը, որ ներկայումս Հայաստանում կա, թույլ չի տալիս այդ ծրագրում նվազագույն գործողություններ իրականացնել։ Իհարկե գեղեցիկ նախադասություններ կան, բայց կյանքի կոչելու առումով բնականաբար ինձ համար պարզ է, որ այն չի կարող կյանքի կոչվել, որովհետև Հայաստանում որպիսի նմանատիպ առաջնահերթությունները կյանքի կոչվեն, համակարգային արմատական բարեփոխումներ են անհրաժեշտ։ Չի կարող մի իշխանություն, որ ամբողջովին բիզնեսի հետ սերտաճած է, նմանատիպ ծրագիր կյանքի կոչել, սա ուղղակի բացառվում է։